Հոկտեմբերի 20 Աստվածաշնչյան ընթերցանություն ամեն առավոտ Չարլզ Սպերջեն Այլ աճեցեք շնորհով մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի գիտությամբ Երկրորդ Պետրոս 3:18 Շատ քրիստոնյաներ հոգևոր հարցերում մանուկ են մնում, տարեցտարի անփոփոխ պահպանելով նույն հոգևոր մակարդակը։ Ոչ մի զարգացում և կատարելագործում չի նկատվում նրանց մոտ։ Նրանք ինչ-որ տեղ ապրում, գոյատևում են, չաճելով ոչ շնորհքով, ոչ Տեր Հիսուս Քրիստոսի գիտությամբ։ Նրանք գոյություն ունեն որպես քրիստոնյաներ, բայց չեն աճում։ Նրա մեջ, որ գլուխն է, այսինքն Քրիստոսի։ Եփեսացիների 4:15 Խելամիտ է արդյոք մնալ կանաչ ծիլ, առանց հասկ դառնալու, որպեսզի վերջում չլցվես հասուն հատիկով։ Խելամիտ է արդյոք բավարարվել Քրիստոսի հանդեպ հավատով, առանց գիտենալու սեփական փորձով ճանաչել նրանում եղած լիությունը։ Անշուշտ ոչ։ Ինչպես երկնային շուկայում հաջողակ առևտրականներ, մենք պետք է հարստանանք Հիսուսի գիտությամբ, հոգ տանելով ուրիշի խաղողի ծառերի մասին, ճիշտ չէ անտեսել սեփական հոգևոր աճը և հասունացումը միայն։ Ինչու պետք է մեր սրտերում միշտ տիրի ձմեռը, կա ցանկի ժամանակ, գարունը բայց կա և ամառը, որ խոստանում է, որ բերքահավաքը մոտ է։ Շնորհով աճելու համար հարկավոր է ապրել Քրիստոսին մոտ, նրա ներկայության մեջ հասունանալով նրա արևառատ ժպիտով։ Անհրաժեշտ է ունենալ նրա հետ քաղցրաշունչ հաղորդակցություն չհետևելով նրան հեռվից, այլ մոտենալով նրան և Հովհաննեսի նման գլուխը խոնարհելով նրա կրծքին։ Այդ ժամանակ կտեսնենք, որ աճում ենք սրբության, հավատի, հույսի, սիրո մեջ, ամեն թանկագին պարգևի մեջ։ Ինչպես արևն է բարձրանում լեռնագագաթների վրա և իր շողերով ոսկեզօծում դրանք, ճամփորդողին թույլ տալով վայելել այդ տեսարանը, այնպես էլ աշխարհի ամենահրաշալի տեսարաններից մեկը հոգու շողալն է սրբերի գլխավերևում, որը բարձրացել է իր հոգևոր զարգացման մեջ։ Ձյունապատ ալպիական գագաթով, որը բարձ է մյուս բոլորից, նա արտացոլում է ճշմարտության արևի վառ շողերը, փայլելով բոլոր շրջապատողներին տեսանելի փայլով և փառավորելով երկնավոր Հորը։